Հրանտ Բագրատյանն այսօր մի փակագիծ բացեց, թե ինչպես է հանրապետական իշխանությունը խաբել եվրոպացիներին։ Մայիս ամսին հանրապետական կուսակցությունը խումբը Եվրանեստի Արտակ Զաքարյանի գլխավորությամբ ես էլ հետները գնում ենք Բրյուսել, աշխատում ենք այդ տեքստի վրա։ Ես 1000 անգամ հարցրել եմ պարոն Զաքարյանին. Արտակ ջան, սա համաձայնեցված է, սա չի կարող լինել մի երկրի հետ, որը մեր մոտ ռազմական ուժ ունի, բազա ունի, դուք խաղեք անում պատմության մեջ, այսպիսի բան չի եղել։ Ինչ եք ես մարդկանց վերջը հրաժարվելու եք։ Չէ, չէ, ստեղա, որ հետաքրքիր ֆրազա ասվեց, խոսան մի քիչ կանցնի կգնա։ Ըստ ընդդիմադիր պատգամավորի, մինչև այս տարվա գարնանը ռուսները Հայաստանի նկատմամբ ոչ մի ճնշում չեն գործադրել Մաքսային միությանը միանալու համար, նրանք լուռ հետևել են։ Սերժ Սարգսյան ասում էր, գնում ենք Եվրոպա, ես նույնիսկ զարմացած էի, ինչպես կարելի հանրապետության անվտանգությունը լինի Ռուսաստանի ձեռքում, մենք Եվրոպա գնանք։ Ռաֆի Հովանիսյանն ասում էր հետևյալը. անկախություն, ճանաչենք Լեռնային Ղարաբաղի անկախությունը ու գնանք Եվրոպա։ Այդպիսի բան չի լինում։ Որտեղ Պուտինը կանչեց, ասես չհասկացանք, մենք ձեր համբալը չենք, մենք տեղ զորք ունենք։ Ընդդիմադիր պատգամավորը դեռ 2009-ին էր մեր իշխանություններին առաջարկում միանալ Մաքսային միությանը։ Այն ժամանակ ըստ պարոն Բագրատյանի այդ միությունը կարող էր մեզ ձեռք տալ, այսօր արդեն այդպես չէ։ Ոչնդեղ, ոչնդեղ, որ Եվրոպային պետք էր ասել մեր մոտ ռազմական բազա կա, որ մենք գրգռելու ենք ռուսներին։ Հիմա պարոն Բագրատյանը կարծում է, որ Մաքսային միությանը միանալու հարցը պետք է լուծվի հանրաքվեով, այդ դեպքում եթե Հայաստանը այո ասի, միանալու որոշումը լեգիտիմ ուժ կունենա։ Հանրաքվեի արդյունքները կեղծելն իհարկե չի բացառվում, պարոն Բագրատյանը միամիտ չէ։ Հա, կեղծելու են, կեղծելու են, ով չի հասկանում սա։ Բայց փորձենք չկեղծենք, մի օր ազգ լինելու ենք, գուցե ռեֆերենդում վրա սովորեն 17 տվյալ ընտրությունները ոսկտելի, եթե մեզ թողեն 17 տվյալ ընտրություն անենք։